Բայց մենք պատրաստում ենք կշեռք։ Մցնում ենք անցքերից թելը, ահա, ներսից քաշի, Մալենա։ Ահա։ Պատրաստ են մեր կշեռքարերը։ Իսկ հիմա չափում ենք, կշեռում ենք մանդարինն ու լոլիկը։ Կդդում ենք։ Եվ որն է ավելի ծանր, Մալենա։ Լոլիկը։ Ճիշտ է։ Կշեռում ենք այս երկու հավասար խորանարդիկները։ Գցի, մեկ, ահա։ Ենք հարավասար են։ Ապրես։ Կշեռք, որը պատրաստեցի 7 րոպեում։